Պարետը նոր կանոններ է սահմանել գրադարանների համար եւ այսպես. Ընդհանուր մուտքի բոլոր սրահների եւ ցուցասրահների մուտքի սանհանգույցի խոհանոցային հատվածի առանձին շենքերի մոտ պետք է ապահովել ախտահանիչներ, անձեռոցիկներ եւ փակվող աղբարկղեր։ Աշխատողները պետք է ջերմաչափվեն հեռավար կամ անհատական ջերմաչափով օրը 1 անգամ։ Աշխատողները պարտադիր պետք է դիմակ կրեն։ Արգելվում է այցելուների մուտքն առանց դիմակի։ Գրադարանում գտնվելու ամբողջ ընթացքում այցելուները պարտադիր պետք է դիմակ կրեն։ Նախքան գրադարան մտնելը այցելուները պետք է ջերմաչափվեն։ Ընթերցասեղանների միջև պետք է առնվազն 1.5 մետր սոցիալական հեռավորություն լինի։ Վերադարձված գիրքերն առանձնացվում են եւ չեն տրամադրվում առնվազն 1 օր։ Ոստիկանության բուժվարչության հոսպիտալը ամփոփել է մարտի 19-ից մինչև հիմա արված աշխատանքը, եւ այսպես հոսպիտալը ընդունվել COVID-19-ով վարակված 2227 պացիենտ։ Դուրս են գրվել 2166-ը, որոնցից 2073-ը առողջացած, 70-ը տեղափոխվել են բազմապրոֆիլային հիվանդանոց բուժումը շարունակելու։ Արձանագրվել է 23 մահ։ Վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնը արդեն 5 ամիս է վերապրոֆիլավորվել է որպես նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի կենտրոն։ Այս ընթացքում սպասարկվել է 1800 պացիենտ, ստեղծվել են 150 նոր աշխատատեղեր։ Գործարկվել է հատուկ խնամքի բաժանմունքը, որը մինչև հիմա սպասարկել է 80 պացիենտի։ Վերաբացվել է նոր ինֆեկցիոն բաժանմունք, կենտրոնը համալրվել է նոր թթվածնային կայանով, հոսանքի գեներատորով, մահճակալային ֆոնդը ավելացել է հասնելով 192-ի։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմինը մշտադիտարկումներ է անցկացրել Մալաթիա, Սեբաստիա եւ Շենգավիթ վարչական շրջաններում։ Տաքսիներում խախտումներ չեն արձանագրվել։ Ավտոբուսային եւ միկրոավտոբուսային երթուղիներում հայտնաբերվել են կանգնած ուղևորներով փոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցներ։ Ալադավթյան, ժամը լրատվական։